Today we are in Marseille and we are visiting Surpricor Lusavorich Armenian Catholic Church. Բարի եկացեք հայ կաթողիկե եկեղեցին Սուրբ Լուսավորիչ Մարսիլիո մեջ, ձեր հետ է հայ Սեբու վարդապետ Կարապետյան, ժողովրդապետը հայ կաթողիկե եկեղեցու, հայ կաթողիկե հավատացյալներուն Մարսիլիո քաղաքի մեջ. Մենք այս ժողովրդաբերության մեջ անշուշ գտնվինք 1986-ին սկսյալ, բայց ատկե բավական առաջ արդեն հայ կաթողիկե հասարակություն գոյություն ուներ, և նաև ուրիշ եկեղեցու մեջ է, որ պատարակները տեղի ունենային և ժողովրդաբերությունը ուրիշ տարբեր վայրի մեջ էր։ Մեր եկեղեցին բավական հին է այս վայրի մեջ, ավելի հին, քան ժողովրդաբերությունը, որովհետև ժամանակին քույրերու միապանության պատկանող վանք մներ, այդ վանքին եկեղեցին էր, որ մենք ստանցեցինք և կշարունակենք առաքելությունը, և անոր կողքին 1986-ին հիմնվեցավ այս ժողովրդաբերությունը, ուր կբնակի վարդապետը, և նաև տարբեր ասենք արարողություններ տեղի ունենան, հասարակությունները, հայ հասարակությունները կհանդիպին։ Եկեղեցին է ժողովրդաբերության եկեղեցին, Սուրբիկոր Լուսավորիչի եկեղեցին նվիրված, ավագ խորալ նա գտեսնենք աստվածամոր վերափոխումը կներկայացնե, իսկ երկու խորանները ողքին, մեկ խորանը նվիրված է Երաների Իգնատիոս Մադոյանին, իսկ մյուս խորանը Սուրբիկոր Լուսավորիչի նվիրված է, այստեղ արդեն մեծ պատկեր ունինք, Սուրբիկոր Լուսավորիչ և դրդատ թագավորը, և նաև 10 ժանվարի 14 կայաններու պատկերները,